Նիկոլ Փաշինյանի Բրուտոսը դա Ալենն է։ Ու անեշի Նիկոլը դա չի գիտակցում։ Նիկոլը կարող է չի գիտակցում, այդքան խելք ունի, բայց կնիկը ունի։ Աննա Հակոբյան իրոք նա խելացի խառակտերով կնիկ է։ Այսինքն նա Նիկոլի ուղեղը, որ Ալենի նման խիշնիկները Նիկոլին չեն կարող խոշոտեն, չէ, ներսում։ Էդի իմ կարծիքով Աննան է ուղեղը։ Թե չէ Նիկոլը անուղեղի մեկն է, նա խինոր էին այն խիշնիկները կերը արդեն։ Ասենք Նիկոլին պահում է արևմուտքը։ Լուսինե ջան, արևմուտքը, Թուրքիան ու Ադրբեջանը։ Բայց իրանց համար կապ չունի Նիկոլն է, թե Նիկոլ 2, թե Նիկոլ 3, թե Նիկոլ 1000։ Հիմա այդ Նիկոլների մեջից, որ այս Նիկոլ Փաշինյանի գլուխը չեն ուտում, Ալեն խիշնիկ Ալենները, էդի Նիկոլը այդքան խելք չունի, էդի ինձ թվում է Աննայի խելքն է։ Հիմա ինչն եմ ուզում ասեմ, նրանք էլ են ջոգում, որ սա Ալենը, սա Բրուտոսն է։ Ու ջոգում է, որ հեսա կարող է իրանց գլուխը ուտի։ Ուզում ասեմ, հաջորդ ընտրություններում ինչքան հիմա ինքը ուզում է ամեն ձև ցույց տա, յանի ինքը հավատարիմ է Նիկոլին։ Բայց քու տեսակը էդ է։ Դու հենց հարմար պահ եկավ ուտելու ես, իսկ այդ հարմար պահը մոտենա, որ իրանց թմի ներսում էլ ինքը հզորանում արդեն։ Արդեն հզորանում է, հեսա Նիկոլին համբ անելու ինքը։ Դե համար Նիկոլը իրան ավելի շուտ համբ կանի, որտեղ դե կա Աննա, ինչան էր Աննայի ազգանունը, Աննա Հակոբյան, այ Աննա ուղեղա։ Այնա կասի լես Ալենի մի հատ դավայ, մի հատ դեսպան, մեսպան, մի տեղ տվեք ռադարեք տվեք տա։ Մյուս ընտրություններում, որ կեղծեն, դե սենց որ գնաց կեղծելու են ու անցնեն իրանք, հենց այդ եթե իմպիչմենտը չստացվի, իրանք կեղծելու են ընտրությունը անցնեն, ու հենց անցավ, իմ կարծիքն եմ ասում, Ալեն Սիմոնյանի մի տեղ դեսպան մեսպան են տալու ռադանեն եթա, որտեղ սա արդեն շատ է հզորանում ներսում, ու տեսակով էլ խիշնիկ է, ինքը հավատարիմ մարդ չի։ Ինքը իր տեսակով հավատարիմ չի, ինքը խիշնիկ է։ Ու ինքը իր որակներով ավելի որակով է, քան Նիկոլը։ Խելքով էլ, խառակտերով էլ, զարգացվածությամբ էլ, ինքը ավելի որակով է, էլի։ Ուզում ասեմ, ինքը Նիկոլին կհաղթի, բայց այնտեղ օրինակ իմ կարծիքն եմ ասում, դե կա Աննա Հակոբյան։ Աննա Հակոբյան, որ նա ուղեղով գերազանցում է։